Bora 10, norit, այսօր սկսում ենք էլիտանայիններից, արկածը մեր էտա, ուրախ ենք, առաջին, արեզ լայքը, սպասի շուտ քանի հելը չեմ մորացե, հենց հիմա ջնջեմ, որ մյուս դասին նես չելի չգաս, սյո, բար, ես իմ ինչ է, սյո, այս ենց, էլ մեմ լայք դրել, անային, հա, լավ, լավ, այս իննա դու չեմ դրել, լավ, սյո, այդ կամ, պարդ, բերջը ծարս, լայքի թեման պագեք, յա, ուրեն ժորջան, նախ մինչև տնայիներին ասնելը, եկեք մի բան պայմանավորվենք, մի բան հասկանանք իրար հետ, որես ծրագրավորման մեջ, նա մանավանդ են ժամանակահատվածու այս ծրագրավորման մեջ բարդ բան չկա ու վախենալու բան չկա ու եթե մի անգամ մի բան անում եք չեք հասկանում կամ չի ստացվում, այդ չի նշանակում, որ պիտի մենք հիասթափվենք կամ ասենք վայ, ես ինչա չի լինում, չկա տենց բան, մեզ պետք է շատ պրակտիկա, շատ աշխատանք մեր վրա կարդալ, տունը օրինակ դեր փորձել, ստե ինչի մասին խոսում ենք, այդ փորձել մի անգամ չէ, 15 անգամ, հա, այսինքն ամեն անգամ գրելուց, ամեն անգամ ինչ-որ մի հատ օրինակ փորձելուց, մեր մոտ մի ինչ-որ նոր բան ավելա լինում, այսինքն ինչ-որ մի նոր բան մտածում ենք ավել, նորովի հասկանում, ոնց որ նայած կինոն 7 անգամ նայում ես, ինչ-որ մի բան ավելի ուրիշ ձև ես տեսնում հաստատ էլի, այդ տես բան կա, հենց որ դուխներդ մի գցեք, ուրեմն սկսում ենք տնայիններից ու սկսում ենք Արկածից, ինչպես հասկացանք, Արկածը ինձ ուղարկել է մի հատ օրինակ, այն տնայինը, որ ինքը պետք է հարցում կատարեր GitHub-ի user-ների լիստը ստանար, հա, ու այդ լիստը մենք պետք է արտատպենք, ինչ որ հարցեր ունես Արկած, հարցեր չունես, հիմա եկեք Արկածի օրինակը սենց մի հատ վեկալենք մեր մոտ աշխատացնենք, որ տենանք ինչա կատարվե, այստեղ HTML-ի մեջից հեսա, այսի դաժը դրել էլ եմ, ասեմ իմանած, որ դրել նայել եմ, որտև ինձ հետարքիր էր, ոնց եք արը, ոնց եք պատկերասրը, սոսի ուղարկացնել եմ նայել, ու սոսի ուղարկացը մի քիչ դուրս չի եկե, այն բացի են, որ սաղ է JavaScript-ը թե HTML-ի մեջ էր, ընկեր հասկացանք PHP անող ես, բայց դու JS ենք խոսում, սաղ ձեր այդ PHP անողները տենց են անում, դու տես մի արա, դու կես պայի ոնց որ JavaScript ծրագրավորող սոս, հիմա այսի ձեզ չի երևում, որ ես շատ եղավ, այսինց, կարիքը ստելներ գող կմնար, այսինց, լավա, սենց շատ լավա, ուրեմն ժորջան, հիմա նայում ենք ես կոնսոլը պագում ենք, ու բան չենք տենում, այս սոս չխի չենք տենում, չես իմանում, հազար անգամ ասել ենք աղպեր, սաղ ես ամ, այստել, ճիշտ է, այս պագում ենք մեզ պետ չի, ռեֆրեշ ենք անում, պաստոր են պետք էր, Սեյվ եղավ պրոստը վերեց, հիմա մեհա տեկեք նորից ռեֆրեշտանք, արդեն շուտա բերում, պրոստը ես միկշե որշատան փորբիտ են ատարը, հիմա Արկածը վեկալելա են GitHub-ի URL-ը, հարցումա կատարը այդ URL-ով, ինչ-որ դատայա ստացը, ինչ-որ տվյալա, user-ներ list, հիմա պատկերացրեք Facebook-ում մենք սաղս գրանցված ենք, իրանց բազաներում մեր տավյալները կա, հա, ասենք, Հայկ Արևշյոցյան, այսքան տարեկան ապրումաստը, ես իչ նկարներն ու եվ այլ եմ, Արկածի ազգան, Արկած Դանյալյան, Սոս Սարգսյան չեմ ասում Ղազարյան, ովշեմ, սենց սաղ, հերթով կան, ու ունդեղ ասենք Facebook-ը ինքը իր մոտ մի հատ ինչ-որ ֆունկցիա ունի, մեզնից անկախ, մենք չենք տենում այդ ֆունկցիան, ասենք get user-ս անում, ենթադրենք, հա, ու սենց բերում է իրա մոտի սաղ user-ները, ինքը ինչ-որ ձև ուզում է այդ user-ներին տենը, ինչ-որ ձև, այսի մի հատ օրինակը, հիմա Արկածը ստացել է այս user-ներին, այսի ովա չգիտենք մի հատ անհասկանալի կասկածելի տիպը,
Այս task-ը էս էլ եղել, թե այստեղ HTML-ում ոնց կանենք style-ը մայլը, դրա վրա չենք խորանում, այս HTML CSS չի, իմաստը էդ էր, որ ստանայինք ապրես, այսի ստացել ես, բայց չապրես, որ սենց այս ինչ է, ասի շատ էլ ասինք ինգեր, պետ չի, բայց եթե ստացել ես, գոնե մի քիչ սիրուն, մի քիչ այդ բաներին ուշադրություն դարձիք, դա արդեն բանից է գալի քո, ոնց որ ինչքան ես դու այդ գործին նայում։ Հիմա ժողովուրդ ջան, նայում ենք ստեղ ինչա կատարվում։ Ուստեղ ունենք մի հատ այս պահը սենց բացատրու մանրամասն խոսում ենք, որ սարաս հասկանանք, եթե արկածն ուղարկի, արկածը կարա բացատրի։ Ուրեմն այն մի հատ ֆինկ ֆունկցիա, որ ասենք ֆրոմ ֆունկցիա, գետ յուզերսը, որը return-ն է անում այդ GitHub link-ից դատաները, մեջի դատաները, որը այսի այս նույնը այդ ասինխրոն ֆունկցիայի հետ վերելի հատվածը կարայի գրեին մենակ առանց այն ասինխրոն ֆունկցիան մենակ fetch or link-ը այդ նույն ձև աշխատում է, էլի։ Ահա, մենակ գրեիր fetch ու link-ը, այսինքն այս ասինքը դնեիր ստե, ինչ անեի, չեմ չհասկացա։ Այդ ասինխրոն ֆունկցիան որ կա, այդ վերելի օբջեկտ ֆունկցիայի հատվածը։ Այսքանը։ Չէ, օբջեկտ ֆունկցիան միջով այդ փակագիծ, այսինքն այդ մի հատ կոմենտի կա։ Ահա։ Այն մենակ այն fetch ու ահա։ Էդի։ Էսի դնեիր որտե՞ղ։ Էդի get users-ից առաջ դնեիր։ Ահա։ Հա, օքեյ։ Էդի կարաս բան մեզ հիմա բացատրես, քի այդ դիտենց աշխատում։ Ճիշտ ասած, էդի չէ։ Հարց ամանաց։ Շատ լավ։ Հետո։ Էդի sense։ Հետո դրանից հետո այդ then data ասում եմ, այսինքն դրանից հետո էդ որ data-ները վերադարձնա, դրանից հետո էդ data-ն JSON տիպի որ վերադարձվում է, ես console log եմ անում բոլոր user-ները։ User-ները ու ես HTML-ում ունեմ մի հատ URL ունեմ, որի ID-ն root-ա, ու ասում եմ, որ տպի այդ root-ի բոլոր էլեմենտները։ Ոչ թե root-ի բոլոր էլեմենտը, այլ root-ի մեջ ավելացրու եկած այս էլեմենտը, հա։ Բարձա, հիմա ըստեղ այս հարցը եկեք էսել նայենք, որ Արկադի ասում է, այսինքն կարանք մենք ստեղ ուղակի այս կոմենտ ենք, ստեղ դնենք fetch, այսինքն ճիշտ է։ Հա։ Հիմա մի հատ էսել ենք փորձում, refresh ենք տալի ու դնում ենք save ekran։ Save ekran, save ekran, save ekran, բացում ենք console-ը, դնում ենք ունենք ինչ, այս get users-ը ասում է ֆունկցիա չի։ Մի հատ փորձել էիր, այդ նշանակում է, որ ստե այսի չկար։ Այս get users-ը էլ մեզ պետ չի, մեզ պետքա պրոստա այսպես մի հատ բան անել ու եկավ։ Այդ նշանակում է, հիմա ասած հերթով սցենարով գալիս ենք, էլի։ Այսինքն, հա։ Այսինքն։ Ուրեմն նայեք ժողովուրդ, ստեղ ինչա կատարվում։ Մենք ունենք մի հատ ասինխրոն ֆունկցիա, ասինխրոն ֆունկցիան մենք գիտենք, որ մեկնաբանվում է հետևյալ կերպ։ Ասինխրոն են համարվում այն ֆունկցիաները, որոնք կատարում են Javn-ի input-output-ի գործողություն, Javn-ի թե ռուսերենից մտա, որոնք կատարում են հստակ մուտքային կամ ելքային գործողություն։ Հիմա այս fetch-ը, եկեք ճիշտ հասկանանք, ինքը input անող գործողություն է, այս data-ն, այս fetch-ով ինքը հարցում է կատարում ու այդ data-ն բերում է ոնց որ return անում ստեղ, հա, այսինքն ինքը դրսի աշխարհի հետ, ասենք, այդ server հատվածի հետ կապ է հաստատում։ Դրա համար այս ֆունկցիան, այս ասինքը հենց մի անրադար չնայենք սրան, էլի։ Այս ասինքը դրել ենք, ինքը արդեն ասինխրոն ֆունկցիա է, վերջ, բայց իմաստը էտա, որ ինքը հարցում է կատարում այդ դրսի աշխարհից ինչ որ data վերում ու ստանում է։ Հիմա այս դենը, որ արկածը ստեղ կանչել է, այս նշանակում է, որ այս դենը մենք երբ էինք կանչում, երբ որ օգտագործում էինք promise, ճիշտ է, promise-ից, հեսա այսօր խոսալու ենք promise-ից, անցած դասին չխոսացինք, որ շատ չլինի, քիչ էինք եւ այլն։ Ուրեմն
ինչի համար են կարող ես դենը ստեղ օգտագործենք, որովհետև էս fetch-ը որպես հարցում կատարող ֆունկցիա, մեթոդ, հա, գործիք, որով որ մենք այդ data-ն ընդեղից ուզում ենք, ու այդ data-ն գալիս է մեզ, էս fetch-ը ինքը իրանով վերադարձնում է promise, վերադարձնում է խոստում, որ այդ data-ն գալու է, հա, դրա համար մենք էս մենք գիտենք, չէ, որ էս ֆունկցիայի արժեքը դառնում է էս return-ը, չէ, ֆունկցիայից վերադարձած արժեքը։ Հիմա ստեղ էլ այդ նշանակումա, որ էս fetch-ի վերադարձած արժեքը ըստ return-ն ալնում դառնում է էս այս հրա արժեքը, ու այդ արժեքը ստանալու համար մենք անում ենք den, այսինքն այդ մենք այդ խոստումը այդտեղ աշխատում է, սպասում է արժեքը գալիս է, խոստանում է, որ գալու է այդ արժեքը, դա դրա վրա den ենք անում, այսինքն եկավ արժեքը, դրանից հետո նոր այս արժեքը վերցնում ենք, հիմա ստեղ այս արժեքը բարև, բարև Սևակ ջան, ուշացած մարդիկ անստեն քելոք նստեն ու հարցեր տան։ Ուրեմն այս նշանակումա, որ այս data-ն գալիս է, ու այս data-ն մենք ստեղ էս որպես argument ասում ենք, այս data-ն իրականում կարող է լինի x, էլի, եկեք այս data-ի վրա sense չխորանանք, հա։ Հարցը այդ անունը չի։ Հարցը այստեղ այս x-ը ինչ որ parameter է, որը որ փոխանցում ենք den-ին որպես argument, ու ասում ենք, որ այս argument-ը ստացի այս JSON-ը ֆունկցիայա, նշանակում է, որ այդ ստացածը JSON-ը, հա, իր հետ էլ աշխատի։ Որից հետո ստեղ ասում ենք հետեւյալը։ Ստեղ այս den-ին նորից փոխանցում ենք argument users, այս էլի կապ չունի, ստեղ կարելի էլի լինի x, կամ լինի ճլը, եսի ինչ, էսի անունի վրա չենք ֆիքսվում, բայց ինչպես գիտենք, չէ՞, Լյան ջան, անուններ դնում ենք նպատակային։ Այս նշանակում է, որ ստեղ ստանում եմ այդ արգումենտ, ու այս արգումենտից վերադարձնում ես այս մեթ օբյեկտ, այս օբյեկտի մեջ ասում ես, որ ստեղ ունենք մի հատ let parent-ը հայտարարում, որով դիմում է մեր HTML document-ի մեջի այդ root ID-ով էլեմենտին, այս document.get_element_by_id root, այս նշանակում է, որ ինքը դիմում է այդ root ID ունեցող էլեմենտին, հետո այս users-ը, այս users-ը, որ backend-ից եկել էր այդ data-ն, հա, այս users-ի վրա for-ի՞չ է ֆռում, այն մեր իմացած for-ի՞չը, ցիկլ, հա, ֆռումա, իրան փոխանցում է element, այսի այն առաջի argument-ները, որ հղվում էր այդ element-ի վրա, ուստեղ ասում է, այս parent inner HTML-ի մեջ ավելացրու մի հատ li, որը որ կլինի այդ element-ի login-ը, հա, մի հատ էլ ավելացրու a, որը կլինի հրեֆը, այս կլինի այն URL-ը, որը որ հղվում է այդ user-ի URL-ին, հա, ասենց ինչ որ իր edge-ը այդում, ասենց ենթադրենք, ու վերջ, այս սաղ գործը, այս սաղ data-ն մենք backend-ից ստացանք, հա, այդ ստացանք այդ տվյալը, հիմա ուզում ենք ջոգենք ինչ անենք այս տվյալը, այս տվյալը ստացանք, աշխատեցինք ու ցույց տվեցինք մեր HTML-ի մեջ, հա, այսինքն այդ գործը մենք արեցինք, դա ինչ որ աշխատանք էր, վերցեցինք ցույց տվեցինք, ու հիմնականում այս call-երի իմաստը այն է, այդ այս fetch-ով, հա, ասենք հարցում կատարելու իմաստը այդ է, ստանալ ինչ որ data, այդ data-ն ցույց տալ, կամ այդ data-ի հետ աշխատել, կամ փոխանցել ինչ-որ ուրիշ data։ Այսքանը պարզ էր, հարցեր կան, ժողովուրդ։ Այդ fetch-ը մեկ էլ դենից չհասկացել։ Քանի որ ուշացել ես, Սևակ ջան, հեսա նորից կանադառնանք, բայց հիմա չէ, էլի։ Հերթով գնում ենք, նոր էլի չնայած նոր անդրադարձել ենք։ Հիմա հերթով sense սիրուն խոսելով կգնանք։ Հիմա արկածի կոդը այսպես կոմենտում եմ, որ մնա մեզ ուղեցույց էլի նայելու, եսի ինչ անելու, եւ այլն, այս էլ էտա այսպես user-դեր ունենք Սևակ։ Ըստ է մեկը կար կասկածելի էր, հենց էս կարողա ծրան ճանաչես։ Այսով է։ Օբշիապը դու ես կասկածելի, դրա համար էլ էս հարցը տալի, բայց լավ, էսի կատակ ենք անում, անցանք առաջ։ Գարեկին գիտենք, որ հասկանալի պատճառներով այսօր չկա։ Հայկը տնային չի ուղարկե։ Հայկ ջան,
Հիմա որ չես ուղարկել ոչինչ, բայց ինձ ասա խիչ ես ուղարկել, որ մենք ջոգենք քեզ ոնց կարանանք օգնենք։ Չես կարացիանես, օքե, հիմա արկածի օրինակը ես քեզ ուղարկեմ, հա։ Այս նշանակում է, որ այս օրինակը, այսինքն ես քեզ ուղարկեմ, դու տունը որ Slack-ից copy paste-անես, բան կանես էլ այդ բաները հաշվի կառնես, հա։ Ա, այսինքն գրուպ 6-ով ուղարկում եմ, այս գրուպ 6-ում սոսը բաներ ուղարկե։ Promise-ի ինքը վեթի մասին հոդվածներ ուղարկե, կարակ նայեք, կարդակ, ծանոթանաք։ Էսի սենս ու էս կոդը Հայկ ջան, ինքը ֆանտաստիկ ժանրի չի եղբայր։ Ինքը, այսինքն էս կոդը ենթադրում է, այս JavaScript կուրսը մենք անցնելուց մենք ենթադրում ենք, որ մենք HTML CSS գիտենք, այլ դրա մեջ չենք խորանում, չէ՞, ասենք style-ը չենք խորանում։ Գիտենք, հա։ Հիմա այս կոդը իրանից ֆանտաստիկ ժանրից չի, ինքը շատ հեշտ, հասարակ, բարձ բան է, կարող է բարդ թվա, բայց բարդ չի իբրև, պետք է պրոստը մտածել, թղթի վրա գրել։ Ունեմ հստակ խնդիր, այս API-ով, այս URL-ով ստանալ user-ների data-ն, всё։ Այդ գործողությունը մենակ էդի մի հատ անում ես։ Ստացար, բերիր console logger-ից, всё, user-ները տեկելա։ Հիմա երկրորդ խնդիրս, ինչ պետք է անեմ, այս user-ներին պետք է վեկալեմ տանեմ HTML-ից մեջ, ցույց տամ, ինչ որ մի ձև կապ չունի, ոնց ցույց կտամ, մի ձև։ Ահա։ Դրա համար ինձ ի՞նչ է պետք։ HTML գիտենք, տեգեր ունենք, էս ունենք, այն ունենք, չէ՞։ Գիտենք, որ JavaScript-ում ունենք ցիկլ, հա, for ունենք, for-ի՞չ ունենք, while ունենք, ինչ որ մի բան, որ կարա անընդհատ այդ data-ի վրա, այդ list-ի վրա ֆռա։ Всё, ոնց որ արկածի արելա, վեկալնա, դրա վրա ֆռացելա, abrabot-ը արի, ամեն անգամ իր HTML-ի մեջ առաջինին ավելացելա, երկրորդին ավելացելա, երրորդին ավելացելա, ու տենց մինչև 30 սաղին ավելացելա, ստացել եմ այդ list։ Այդ list-ը տպելա մեզ, մենք տեսել ենք։ Պարզ հասարակ գործողություն է։ Այն ժամանակ, Հայկ ջան, որ դու ասենք ուզում ես ինչ-որ տնային անես ու ճոգում ես, որ չես հասկանում պայտակ կամ չես կարող պատկերացնել ինչ պետք է անես, դու ինձ սլակով գրի, հա, գրի ինձ, ասա այս ինչ պահը չեմ կարող պատկերացնեմ, ես քո տեղը պարզա կոդը չեմ գրելու, կարող ես մետ փոքր քեզի հուշում տամ, հա, կամ ցես հայերեն տարով գրեմ, ասեմ այսպես մտածի, դու այդպես մտածես ինչ որ մի բան ստանաս, կամ այդպես մտածի գործարա, ոչինչ թոչ ստացվի քիսած բրած սխալ, ուղարկի հենց իմաստը քո արած օրինակի վրա նայենք, ջոգենք, որտեղ այդ կապը չես քթե իրար այդ ինչ անես, ու ուզ դրա շարունակենք, լավ եղբայր։ Էսի սենց լյաննա, ցեն HTML-ն ուղարկինք, թե չէ բան անելու։ Հա, ես սպասես լայքերը ջինջը։ Բա, բաս։ Սախ սևակն է, մեղավոր։ HTML-ի մեջ էլ այսպես մի հատ root element եք ունենում։ Հիմա այս տեղը էական չէ, էլի UL-ը, div-ը ինչ է, էական չի։ Դուք այդ element-ը կունենաք ու կաշխատացնեք էսել էլի group 6-ով, եկեք հիմա ուղարկեմ, այսպես։ Ուրա։ Էսա։ Էս այս էլեմենտին էլ կդնեք ձեր HTML-ի մեջ, որ իրան կարող եք կպնեք կամ ազատեք ցանկացած էլեմենտ, ցանկացած ID-ով դնել իր հետ աշխատելու կամ class-ով, չգիտեմ, ոնց ձեզ հարմարա։ Այդ հարցին ըտենց լուծում կտանք, անդրադառնում ենք Լիաննային։ Լիան ջան, հարցեր ունես, գիտեմ, ու այս տորթի ռեցեպտը արի մի հատ բացենք, տենանք ինչ է, միկադոյա թե Նեգրի ժպիտա։ Դե դեր կողնը գիտե այդ ասացի։ Ահա։ Այսի սենց։ Ոսի այդ սենտամատով որ ասես այն ամատել են, որ օրինակները, որըսի դասից ավելի բարդ է։ Հիմա Լյան ջան, այստեղ մի հատ մեզ բացատրի, դու ինչ ես գրել։ Դե սովորական set time out։ Ահա, օքեյ, ես տեսնում եմ որ սովորական set time out-ա, պրոստո էսի այս set time out-ի իմաստն է, որ ոնց որ ինքը սենց չակերտավոր սենց բան էլի, սենց ոնց ասեմ, շատ կեղծ ձևի
ներկայացնում է յանիմ ասբանը այդ պրոմիսի այդ ասինխրոնության այդ բանը ոնց աշխատում, հա։ Հիմա դու մենք ներկայացնես թե ինչ է կատարվում, մենք աշխատացնենք հասկանանք։ Երկու վարկյան։ Երկու վարկյան հետո նոր կոպիտասած աշխատացելու է իրա մեջի եղածը, ոչ կարելու է, հետո ուջետասարկա, դու դրա մեջ էլ միատ ուչ սերթարմանությությությա, որի մեջ էլ ոբյեկտի վերագրված անոր բան, պրոպրտի ասել, ջանջան, անգլերեն ասեմ։ Ու կոնսոլավանում, դա տան է գիտա, իտի պրոստեր մանվելացրե, դինան ուշանցում միասեք, ու օբյեկտն է։ Հիմա ժորդ, այս տարբերակը տենց իրանից ենթադրում է, որ մենք հիմա սենց դիո ռեֆրեշ անենք, սպասենք երկու վարկյան, ասի բարև, հետո ևս մի վարկյան, ու ասի դատան եկել է, ու այդ օբյեկտը տպիստեղ, այդ ինչ դատա է, այսինքն այս նույն բանը, որ ֆեթ չենք անում, մարկած, ու ինչ-որ որոշ ժամանակ մենք սպասում ենք, չէ, հիմա այդի միլի վարկյաններ կլինի, մի վարկյան կլինի, այդ նշանակում է, որ եթե մենք միանգամից դիմենք ֆեթչով, ու միանգամից տպենք իր արդյունքը, ամենայն հավանականությամբ մեզի կասի undefined, հա, որտեվ այն նույն օրինակով, Հայկ ջան, երբ որ դու ընկերներիդ հետ պետք է տեղ գնաս, ու տունը բան ես մոռացել, չէ, պետք է գնաս տուն, այդ ինչ որ մի բան մոռացել ես, բերես, դու չես կարա, չէ, միանգամից գնաս գաս, պետք է ինչ որ ժամանակ այդ տանում, հա, ինչ մի վարկյան, ասենք, կյանքով մի 10 րոպե ենթադրում, կես ժամ, հիմա այստեղ այդ վարկյանների տարբերությունն է, հա, ինտերնետով ասենք մի վարկյանը մեծ ժամանակ է այդ դատան ստանալու համար, պետք է միլի վարկյաններ լինի եւ այլն։ Հիմա որ մենք չունենանք այդ undefined պահը, հա, չասի մեզ չկա այդ դատան, չեմ կարող գտնեմ, այդ ովա չեմ ճանաչում, մենք պետք է ինչ-որ ձև խոստանանք, հա, որ մենք կսպասենք մինչեւ այդ տվյալը գա, նոր իրան արտատպենք կամ ինչ-որ գործողություն անենք իր հետ։ Այդ promise-ը կամ այդ async await-ը, հա, ասինխրոն ու սպասիր։ Այդ մեզ ապահովակնում է, որ մենք հաստատ այդ դատան ունենալու ենք, նոր ենք տպելու, էլի։ Ոչ թե պրոստը չենք ունենալու ու ասել ենք, վայ, բան, fetch-ը չաշխատեց, վայ, դատան չկար ընդեղ, հա, վայ, չգիտեմ ինչ։ Այդ արվում է այդ նպատակով։ Այստեղ հարցեր կան, լյան։ Չէ։ Այստեղ հարցեր չկան։ Ժող, այստեղ հարցեր կան։ Անցնենք հաջորդ օրինակին։ Լյան ջան, այստեղ օրինակներից դու հիշում ես word-ի հետ էր կոնկրետ քո հարցը, որ այս promise-ի հետ էր, էս էր։ Հա։ Եթե այստեղ promise-ի մասնա խոսքը, այսօր մենք promise-ից խոսալու ենք, Եթե տենց մենք ուրեմն չենք առանձնանում սրան, մենք promise-ի մասին խոսելու ենք, որ ավելորդ ժամանակ չունենանք, ստեղ էլ է new promise-ս արա, այսինքն օգտագործել ես, ինչ-որ օրինակներ արել ես, բայց չես կարում հասկանաս ինքը ոնց է աշխատում կամ ինչի համար է պետք։ Ունի մաստի մասին, լյան ջան, նոր ասում էի, այդ տվյալների հետակապված, ինչ-որ դատա ստանալու հետակապված, որ դու դատան ստանալուց հաստատ համոզված ես, որ այդ դատան կամ եկել է նորմալ, կամ ինչ-որ error ունես, ասում է error։ Բայց օրինակ այն դեպքում է, որ ասում է error, մենք այնտեղ մի հատ բան կա, չէ՞, ասենք հա, ճիշտ ես ասում, դու շատ ճիշտ ես ասում, այդ մենք ենք գրում, այդ օրինակը, որ մենք տենանք ինք հասկանանք ոնց է աշխատում, հա, հեսա մենք դրանց
սիրուն, հերթով կանադարնանք, կհասկանանք, թե խիա տենց ու օրինակ հենց այդ է, էլ բահամոտոսի եթե մենք իրանալիզով ենք գրում, բայց կարող իրականում ինքը չի հասել ու հեսա դրան կանադարն ենք, լիան ջան, այստեղ որ ռիզոլվ են գրում ինքը չի հասել, դա մի քիչ բան ասած, հիմա եթե դու պրոստը մի հատ նյու պրոմիս ունես ու ռիզոլվ ես անում իր մեջ, ինքը չի հասել, ի՞նչ է նշանակում, դու չես հարցում կատարում, դու պրոստը պրոմիս ես օգտագործում, հա՞, այտենց դու կարաս հեշտ ու հանգիստ պրոմիս օգտագործես, ինչ որ գործողություն անես ու տպես, կամ ինչ որ չգիտեմ, ուժի բան ես, դա այդ հարցման հետ կապ չունի, հա՞, բայց հարցման հետ այնքանով կապ ունի, որ այդ հարցումը ինքն իրանով պրոմիս է վերադարձնում, խոստում, որ ասում է, ես սպասելու եմ, որ այդ դատան գա, կամ սպասելու եմ, որ էրոր գա, հեսա կանադարնանք, կհասկանանք, սևակ, հարցեր, Սևակ ջան։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ, շատ լավ, հեսա դրան կանադարնանք, այսօր ջոգելը կովինչ ասում, ասում եմ հեսա կանադարնանք, սոս, մենք PHP-ին վաբշե չեն կանադարնալու, կարաս հույսեր չունեն ես, որ հարցտաս, ասեն հեսա կանադարնանք, հայ, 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 սոս, ես ինչ օրինակ ես ուղարկե, հիմա ես քո օրինակը կնայենք, լավ է սարը, որ հավեսը տվելը շատ լավա, բայց որ սախ HTML-ի մեջ ես գրում ենք գրետի, վաբշե լավ չի, հիմաստը զահրում ար կոդա մի հատ, այս ենց մեծ ես ինչ կոդա, հիմաստը սոսը մի հատ այս ենց div ունի, id parent, մի հատ էլ div ունի, second parent, պապա մամա ես սարք է, սոսը ենց մոմետ պրոստը չաշկատեց, գիշեն են Քանի ուրիշ բան չեմ արած, գրուպ բեցով սոսի ուղարկած կոդը էլի կուղարկեմ, որ տունը ձեզ օրինակը լինի, նայեք, տենակ բաբշե ինչա կատարվում, հասկացել ենք, չենք հասկացել եւ այլ եւ այլն։ Հիմա սոս, դու կարճ նկարագրի ես երկար կոդը ինչի համար է։ Հա, բաց եմ, արկր չեմ, ստեղ ունենք մի հատ կլաս, table factory, ես ինչ անում ես կլասը, սոր չեմ, մինքը ստանում ես table tp object, table class-ի object, ու ստուգում է, եթե instance-ը չի, instance-ը չի, ասում է, սխալ տիպա object-ը, եթե instance-ն է, կանչում է, այդ table tp object-ի մեր ֆունկցիան, ինչի համար եմ տենց արել, որ երբ որ copy-ը ասած ինչ որ library լինի ինքը, ուրիշ մարդ օգտվի դրանից, ես ապահովագրում եմ կոդը նրանից, որ ապլյուս հենց table-ը լինի, հա, ու հենց table-ը լինի, հա, որ ես ասենք ֆունկցիան կանչելուց լինեմ, ես չստացի որ ֆունկցիան գոյություն չունի, շատ ապլյուս, հետո այնտեղ մի հատ ոնց որ բազալի ծնող կլասնա table-ը, այս որը որ Fetch-ով ստանում գիթապի ստվյալները, Չեն տանում, ստեղ ունի առանձին իրա իրականացումը մեջ, ստեղ ռոուսը դատար կա, հետո ֆորաֆրում ես այթեմի վրով, ես դիս դատայի ապրես, fetch-ի ստացած տվյալն է, իրա վրա ֆրում, ստեղ ամեն անգամ ես ռոուն պլյուս հավասար, ինքը ես ֆունկցիան ստեղ ինքը իրան կանչում է ու փոխանցում է, հա, տարի տարբերությամբ, հա, այսի կանչում է այս ֆունկցիան, իրան փոխանցում է այդ item-ը, այս ֆունկցիան էլ իր հերթին ստեղ
Tierra սարքում, չա, ինչ որ ստուգումներ անում, այդ table-ի մեջ լցում է։ Ստուգում է, եթե նշված է, որ տվյալները պետք է ցույց տա համապատասխան տվյալներն ստացել, եթե ցված չի, դրա տվյալները։ Ո՞նց է երևում է, որ PHP-ն անողը table-ները ցեր ունի։ Այդ է։ Այս էլ column-ները սարքում, այսինքն տեսեք, ժողովուրդ։ Source-ի օրինակը լավ օրինակ է, այդ data-ն տվյալները, որ արկեց է սարքելեն ու sense-ը ված մալյարչիկի պես շփրտել էր պատերին, հիմա source-ը վեկալը լա սիրուն ինչ որ table-ի table-ը սարքել, հա, այդ table-ի մեջ ստուգումները արա, ինչ որ ապահովագրել է, այդ table-ի մեջ ավելացրել է, եւ այլն, եւ այլ ինչ որ գործողություններ արա, ստեղ ինքն ժառանգման դեռ բանալ, ասի էլեմենտներին, ասենք հնարավորությունների ատրիբուտ ավելացնել, չգիտեմ, ասենք style-ը եւ այլն, եւ այլն, այնպես ժառանգեցի table-ից new table class-ը, ու մի երկու ֆունկցիա բանում արել, Հիմա այստեղ ասենք այս գերածը sense երկար բարակ որ տենում ենք, այսի ոչ բարթա ժողովուրդ, ոչ վախենալու է։ Պրոստը հերթով մարթը դրա գրել է, ասենք ստերմատիվ արա, ստուգել է, եթե undefined չի, ուրեմն բավարարել է պայմանը, այդ column-ը պրոստը փոփոխական ունի, որը այստեղ դատարկեց plus հավասար td-ի արա, այսի HTML tag-ը էլի, այսինքն string-ով է ինքը, բայց ինքը HTML tag-ը, որը որ HTML-ի մեջ դնելով ինքը դառնալու է հենց այդ tag-ը, հա, այստեղ ինչ որ info data-ի արա, այսինքն այս զանգվածով ստացել է, հետո այստեղ ավելացրել է, ես ինչ արա։ Դի բանն է, էլի, դրել եմ, որ ոսկե օրինակ ուզում է a tag-ի մեջ լինի, a tag-ի մեջ լինի, ես ասենք span-ը դնում, span-ի մեջ լինի։ Ահա, շատ լավ, եկել այստեղ object key-ը արա, այս key-ը մենք այն դասից անցել ենք այս ֆունկցիան, չէ՞, որ վեկալում է key-երը, հետո այս key-երի վրով for-ը ֆռացել նորից cycle-ը, այսինքն source-ը ստեղ օգտագործել է այն բաները, այն տեխնիկաները, որը որ մենք մինչև այսօր անցել ենք, հա, այսինքն ինչ որ ֆանտաստիկ բան նոր հեծանի պետք չի հորինել։ Մենք անցել ենք class, class-ի constructor, class-ի method-ներ, հա, ինչ որ ֆունկցիաներ, որը ինչ է անում, անցանք այդ fetch-ը, որ վեկալում է այդ data-ն բերում է, ասենք անցել ենք այս object-ի key-երը, անցել ենք cycle-երը, հիմա ասենք կարաս object key-ով չանես, ես իմ ուրիշ ձև անես, հենց կոնկրետ հարցս object key-ս չի էլի, հարցը պետք է օգտագործես, այսինքն մեր հին դասերից դի հիշեք ինչ են կարա, ինչ չեն կարա, ոնց են կարա, այդ սաղ ինֆորմացիան օգտագործելով մեր խնդիրը լուծենք։ Այսքան արել է, հիմա ասես source-ը օգտագործելա այս asynchron ֆունկցիա, այսինքն այս async get users, այստեղ հայտարարել եմ let users, որը ասում է await ու fetch, այսինքն այս await-ը ասում է ես ասում է սպասի, մինչև այս data-ն կգա, այստեղ return արա այս user get json, հա, այս եկած data-ն json-ով return արա, այսինքն ապրես այդ եկած ստացած արժեքի վրա JSON data-ը ես ստացել ու ուղարկել եմ։ Հետո որից հետո այստեղ այս get repo-ը արա։ Էդի բանը, էդի հետո է անում։ Էդի հետո է անում, ես գիտեմ որ հետո է անում, ի՞նչ լավ չես արա։ Հեսա կխոսանք դրա մասին, էդի շատ վատ է, Սոս ջան, աշխատում ենք, այտենց չանենք էլ ինգեր, հա։ Հեսա դրան կանադառնանք։ Հիմա այդ then-ի պահը, ժողովուրդ, տեսեք, այստեղ այս get users այս պահը արկածնել էր արա։ Դրել էր then, այս get users-ի then-ը, այս ֆունկցիան, այս asynchron ֆունկցիան, որը ստեզ վերադարձնում է, չէ՞, այս then-ը կանչվում է այդ արժեքի վրա հենց, հա, այստեղ փոխանցվում է այս users-ը, ժողովուրդ, հիշում եք, որ այս սպասեք, արկածի օրինակը կամ ես աստղել կայս, հիմա նայեք, այս for-ը ֆունկցիա է, որին այստեղ փոխանցվել է element-ը parameter, չէ՞, arrow function-ը, ուստեղ ինչ որ գործողություն այդ էլեմենտի տարել է, չես, էլեմենտը հղվում էր այդ զանգվածի այդ էլեմենտի վրա, ճիշտ է։ Հիմա այս նույն տարբերակով այս then-ի մեջ այս user-ը այդ եկած data-ի վրա է հղվում, ոչ մի ֆանտաստիկ բան չկա գրած, հա, նո ուստի իրավիճ այդ user-ը այդ ինչ որ գործողություն անում է, հեսա
Ստեղ սարքում է table object, ասում է new table, ստեղ այս սրանից, այս իրա new table-ից, պրոստը հարցնը ստեղնը սոշտ են, որ խի ես ես new table-ի մեջ, նորից այդ new table-ը ստանում կանչում էլի։ Ապե հիմա ես get user set, ես new table-ի մեջ չի։ Չէ, չէ։ Չէ, դուսնա, հա, դուսնա, վսյո, օքե, վսյո, օքե, եսի օքե։ Ստանում է ժորջան, ես users-ն ասում, ստեղ միատ զանգվածը փոխանցում, ID login, avatar URL, response URL, հա, սրանք իշտոր արժեքներ են, հելա անունների վրա չենք վիկսվում։ Ստեղել էտ արժեքներին, ես avatar URL, ստեղ ատրիբուտը տալի, ես ատրիբուտները էթալու են էտ table-ի մեջ, չէ, նստեն, ինչ-որ CSS-ական պարամետրերը գրե, ստեղ ասում է element-ը image-ը, հա, ինչ-որ image tag-ը, որ նկարը լինի եւ այլն, սենց սիրուն սոսը սարքելա, չի ալարը, այդքան գրելա, ստեղ նորից մի հատ ինչ-որ էս factory ժառանգը հայտարարը, ստեղ էս հրա վրա կանչել ես make-ը, այն վերևը, որ make-ը, այդ make-ն արա, այստեղ class name արա, այստեղ ասել է document get element by class name repo, ինքն էլ սոսնել ID-ի փոխարեն, օգտագործել է class HTML-ում, ու այս document get element by class name-ով, այս երկար անունով, դիմել է այդ class-ին, ու այդ class-ի վրա այս item off-ն է, այս off-ը գիտենք, չէ, որ աշխատում էր ինչերի հետ սոս, օբյեկտին ապրես այս օֆը ոնց որ էլի for-ը for off ունենք for in ունենք չէ այս հետ օֆնա որը օբյեկտների հետ աշխատում ֆրած ու այս item-ի վրա այս հենց add event listener-ին որը որ կլիկա սրան կանադառնանք ու ստա asynchron ֆունկցիա էս երևի ամենն հավանականությամբ էսի հետաքրքրության համար էս գիտես սոս համաձ է սեղը չեն գողում։ Չեն, պրոստ ուշ է շարը։ Ստեղ որով լծել է ինչ-որ բաներ է շարը է, հա, ես հեսա կտենանք ինչ է շարը, ստեղ էլ ունի այդ իրա էրորը, քեչը, որ պտի էրոր ստանը և այլան։ Հիմա եկեք հելը սոսի կոդը աշխատասնենք, այս կոնսոլը փակենք, ստեղ refresh տանք, այս table-ը եկավ, կարող մեծացնեմ, այսպես, այսքան սոսը դատան վեկալեց, հա ինչ-որ ձև ընդե կլաստեր հայտարարեց, այդ կլաստերը ինչ-որ ձև բնութագրեց, այդ կլաստերի մեջ ինչ-որ բաներ գրեց, ապահովագրեց table-ներ սարքեց ու բերեց այսպես մի հատ list ստացավ, այստեղ user-ների, այստեղ գրեց այդ user-ի անունը, եսի Mojombo, չգիտեմ, եսի ինչ, այստեղ իրան նկարն է դրել, այդ image-ը որ գրել էր ընդե, հա, source-ը բերել է, այդ նկարը դրել է այստեղ ստեղ է լինկը ինչ-որ, որը որ հետալույա այդ կոնկրետ user-ի edge-ը, հա, այդ կոնկրետ user-ի տվյալները ստանալույա, ու այս լիստը այս են սիրուն բերեց դրեց ստեղ։ Այս գործողությունը կատարվեց fetch-ի օգնությամբ, այդ fetch-ը գնաց հարցում կատարեց, եկավ, ու հիմա որ ստեղ refresh տանք, սպասում ենք հետ, տեսեք այդ refresh տալիս եմ, հելը մի անգամից չի գալի, չէ, refresh տալիս եմ, ինքը մի ակնթարթ սպասում եմ, մինչև այս բոլոր user-ները գան, նոր ինքը մեզի ցույց տա, որտեղ սենց ու շատ ժամանակ տեսած կլինեք, որ մտնում եք ինչ-որ site, միտեղ կլիկ եք անում, ինչ-որ սենց loader-ը չէ ֆռում, սենց color, սենց ինչ-որ բան է ֆռում, մեկ էլ միամիտ այդ color, այդ loader-ը ֆռում է, միամիտ ինքը կորում է, ինչ-որ նկար է բացում, հա, կամ ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ մի հատ տվյալ է գալի ինտեղից, հա, այդ նշանակում, որ այդ loader-ը դրած է արհեստական, որ ինքը ֆռա, որ user-ը չտենա, որ չի աշխատում, հա, տենա, որ սպասում է, ֆռում է, սպասում է, ինչ-որ, այդ data-ն գալիս է, վսյո, ինքը կորում է, data-ն ցույց է տալի, օքե, այսինքն հիմա սոս են, որ ասում եմ, մի բան տեսել եմ, լավ չի, այս հրա մասն էի ասում, որ ստեղ էս link-ի վրա կտստում ես, ստեղ նորից ասիխրոն զաբրոս ես անում, ու նորից սպասում ես, հիմա դրան մենք հետո կանադանանք նայք, կտստեցի նոր բերեց, այսինքն սենց մի հատ պակ կա, այս ասինքրոն զաբրոսը նորից
Էս ինչ data է հիմա ինձ ասա։ Տվյալ user-ի ռեկոմենդներն են։ Ապրես։ Այսքան sense մի հատ հարց կա։ Եթե դու այս տվյալ user-ին ունես, որի մեջ ունես իրա ռեպոները նաև, չէ՞։ Ճիշտ ասած, բան ռեպո բան է, յուղարել է։ Հիմա նայ, ստեղ չեմ նայ այդպես, չեմ փորձել, բայց հիմա իմաստը այն է, հələ արի էսի այսպես մի հատ բան անենք, էլի ստեղ։ Հենց էս մի հատ այսպես հիմա կարող է այդ ռեպո URL-ը ինչ որ եսիմ ինչա, այստեղ ասեք մեծացնեմ, այսպես։ Այս data-ն գալիս է հեսա, այս repo-ս URL, չէ, մի հատ այսպես բան է, repo-ի link-ը, որը որստեղ որ բացենք նորից։ Գալու է այստեղ իր repo-ները, որը որ, ասենք ինքը GitHub-ում ունի, հա, ինչ որ repo-ները։ Այդ repo-ի մասին հետո մենք դրան կանադարնանք ժողովրդի։ Հիմա այս պահին sense թեթև ներկայացնեմ repo-ն այդ տարածքա ամպերում, այս դեպքում GitHub-ում, ինչ որ տեղա, որտեղ մենք մեր կոդերը դնում ենք, գցում ենք, պահում ենք կոդերի վերսիաներ ենք պահում այդ repo-ների վրա, հա, որ վաղը մի օր մեր համակարգչում ինչ որ խնդիր լինի, կամ մի հատ կոդ ջնջվի, մենք այդ կոդը այնտեղ ունենք, այդ կոդի տարբեր վերսիաները եւ այլն։ Այս որ հասկանանք repo-ն ինչա իրենից ներկայացնում, իմաստը այն ասոս, որ ենթադրենք այս repo-ն URL չի մի հատ առանձին, այս repo-ն ենթադրենք այդտեղ զանգվածով ունի, չէ՞։ Այդ նշանակում է, եղբայր, նա եթե դու արդեն այս user-ներին ունես, ստե, ու ենթադրվում է, որ այդ repo-ների այդ JSON-ը, հա, այդ repo-ների ցանկը, այս ամեն մի user-ը իր մեջ առանձին ունի զանգվածով, ելտե ասինխրոն զապրոս մի արա, էլ, էլ ինչ որ դաժե զապրոս ոչ մի արա, պրոստը դու պետք է արդեն իրանից այդ դրա մասին խոսանք այն վաղ, երբ որ խոսանք արդեն React-ից, երբ որ React-ից խոսանք, ոնց անենք, որ state-ում պահենք, ներս վեկալին եւ այլն, այդ առանձին թեմա է, բայց իմաստը դա է, եթե դու data-ն ունես արդեն, սյո արդեն data-ն ցույց ես տալու։ Պրոստը data-ն չունի։ Հա, պրոստը data-ն չունի, հա։ Դե՞ս ինչի համար բանալից, նա առաջին հերթին որ event listener-ը բան, դրանց է աշխատել։ Հա։ Շատ լավ։ Դեռ որ դե կլաս էի սարքել, ասում եմ դու փորձեմ տեսնել մի հատ ուրիշ օբյեկտ ուրիշ տվյալներով։ Այսինքն դա կլասը կոպի։ Այսքան դինամիկ է սարքել, որ հա, շատ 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 ճիշտ է սարը, շատ ճիշտ մոտեցում է, ապրես, լավ է, լայք, բայց ցենց եմ դնում, որ հետո մոռանաս ես բանով։ Սելակով չեմ ըռնում, որ չհասցրի։ Էսի շատ լավ է, հարցեր կան ժողովուրդ։ Եթե ինչ որ պահը չենք պատկերացնում, հա, ասենք էս վեճը ոնց արեց, այդ դենը ոնց արեց, եսիմ, ասենք վեճը ոնց արեց, նորից կարանք խոսանք, նորից կարանք քննարկենք, տունը նայենք, բայց բարդ բան չկա վաբշե։ Հիմա ասենք էս սոսի կոդը հենց ասենց, ես ուղարկել եմ, էս սոսի կոդը գնացեք տուն, կտոր-կտոր աբրաբոտ կարեք, ասենք կտոր-կտոր աշխատեք այդ կոդի հետ, կոմենտեք, մի հատ այդ վերևի կլասը սարքեք, սա սարքեցիք կլաս, всё, մտ հասկացեք ինքովա, տակինը մի հատ նորից սարքեք, մտ իրար հետ փորձեք, տենակ ովումից է ժառանգում, ով ինչ գործողություն է կատարում, հա, սենց փորձեք, փորձեք, աշխատեք, այս նույն կոդը նույն ձև գրեք, ոնց որ սոսը գրելա։ Մի անգամ գրեք, ոչինչ, այդ մի անգամը կարա կոպի պաստ անեք, պրոստը տենակ աշխատում է, всё աշխատում է։ Ջնջեք լրիվ, ջնջեք փրթեք, թափեք։ Նորից գրեք թեկուս նայելով, հա, թեկուս մի կտոր կոպի պաստ անելով։ Թեկուս մի 5 անգամ, սենց այն չակերտա, որ եմ ասում, զուբրի տարած գրեք մի 5 անգամ, հա։ Գրեք այդ նույն կոդը, ջնջեք գրեք, ջնջեք գրեք, հա, ջնջեք գրեք, այ այտենց։ Որից հետո փորձեք գրեք հասկանալով։ Գրեք մի կտոր ու այդ կտորի շուրջ մի 5 րոպե, թեկուս մի 2 րոպե մի քիչ մտածեք։ Այս կտորը ի՞նչ է անում, ինչի համար է նախատեսված։ Գրեք հաջորդ կտոր, այն փոքր վաղտ երեխեքին ո՞նց էին անգիր սովորածում, չէ՞, ասենք 4 տող ասա, հետո բան, հաջորդ 4 տող ասովոր, հետո կպցրա իրար այդքան ասա, այնտեղ ինչ-որ մեթոդ կա, չէ՞։ Այս նույն տարբերակն է, լավ, ժողովուրդ ջան։